Պետք է ասենք, ամենակարևոր իրադարձությունից մեկը դա Հայաստանի Հանրապետության Հանրապետական կուսակցության կողմից ներկայացված ընտրական օրենսգիրքն էր, որը կարծում եմ չի համապատասխանում հայ ժողովրդի եւ Հայաստանի Հանրապետության հասարակության շահերին, ընդհակառակը հակասում է մեր շահերին։ Դուք տեսաք, թե ինչպես Սերժ Սարգսյանը կրկին հավաքեց իր հավատարիմ լրատվամիջոցների ներկայացուցիչներին եւ մոնտաժված կարգով հրապարակեց այն, ինչ որ ինքը ցանկանում էր։ Նրան հայտարարությունը, որ ընդամենը 800 հեկտար տարածք է այսօր բռնազավթվել Ադրբեջանի կողմից, եւ այն հիմնավորումը, որ դրա ըստ էության նշանակություն չունի, շատ ցավալի փաստի մասին է խոսում, որ մենք այս պահին փաստորեն ունենք դատարկված Թալիշ գյուղ, դրանից հետո նաև ռմբակոծվում է Մարտակերտը, մենք ունենալու ենք նահանջներ, նահանջներ եւ նահանջներ։ Եվ այստեղ արդեն անվտանգության համակարգը լինելով այսպես վտանգված եւ խոցելի եւ խախտված, մենք հասկանում ենք, որ մենք հանգել ենք պետության բարձրաստիճան պաշտոնյաների կողմից դավաճանության։ Կարծում եմ, որ ներկա փուլում մենք իսկապես հարց ունենք, եւ այդ հարցը կարծում եմ մի մասով կարելի համարել լուծվեց այս Վիենայի հանդիպման ժամանակ, այն էր, որ չպետք է թույլ տրվեր, որ Ադրբեջանը տպավորություն ստեղծի, թե ինքը կողմ է խաղաղ բանակցային գործընթացում։ Ըստ էության, Ադրբեջանը իրեն դուրս է դրել այդ գործընթացից, որովհետև չի կարելի մի սեղանի շուրջ նստել, բանակցություններ խաղաղ կարգավորման մասին խոսել, բայց մարտի դաշտում անընդհատ հրահրել ռազմական գործողություններ, պատերազմ սկսել։ Այս աննորմալ վիճակից պետք էր ազատվել, որ կարծում եմ երկար ժամանակ մեր դիվանագիտական նաև սխալն է եղել, որ մենք թույլ ենք տվել, որ այդ երկակի ստանդարտները կիրառելով, այս աննորմալ վիճակով առաջ գնալով Ադրբեջանը առաջ տանի իր քարոշչությունը եւ կարգավորման գործընթացը տանի այն ուղությամբ, ինչպես ինքն է ուզում։ Հիմա կարծում եմ դրա ժամանակն է, որ իսկապես շատ հստակ դառնա, որ եթե մենք բանակցում ենք, ուրեմն պետք է գնդացիրները, հրետանիները լռեն։ Կարծում եմ, որ Վիենայում այդ շեշտադրումները դրվել են, եւ եթե այն երկու համաձայնությունները, որոնք իրականացվել են մինչեւ հունիս ամիսը, հնարավոր է, որ ինչ-որ տեղաշարժ տեղի ունենա, այսինքն հստակ մեխանիզմներ ամրագրվեն, հստակ պահպանվի հրադադարի ռեժիմը, դա ֆիքսվի համապատասխան մեխանիզմներով եւ նաեւ անձնական ներկայացի միջոցով ՀՀԿ-ի Կասպրչիկի թիմը մեծացվի, ստաբիլ իրավիճակ առաջանա հրադադարի պահպանման հետ կապված, այդ ժամանակ կարելի է խոսել ինչ-որ մի նոր ռաունդի մասին հանդիպումների, այն էլ ոչ թե բանակցությունների, որովհետեւ մենք մյուս գլխավոր հարցը եւս պետք է շատ կարևոր բարձրաձայնենք, դա այն է, որ բանակցությունները մինչեւ հիմա տեղի չեն ունեցել, քանի լիարժեք մասնակցություն չի արձանագրվել երեք կողմերի։ Ընտրական օրենսգրքի նախագիծը երկրորդ ընթերցմամբ արդեն ընդունվեց, ձեր պահանջների առաջարկների մեծ մասը դեռ չի ընդգրկվել նախագծում, դուք կոնսենսուսի հնարավորություն տեսնում եք առաջիկայում։ Գիտեք, համենայն դեպս մինչև հիմա մեծ մասը իսկապես չի ընդունվել, ցավոք սրտի։ Կար մոտեցումներ եւ տեսակետներ մասնավորապես կառավարության ներկայացուցիչի Դավիթ պարոն Դավիթ Հարությունյանի կողմից, որը ասում էր, որ օրինակի համար ամփոփման հետ կապված ընտրատարածքներում, որը մեր համար կարևորագույն խնդիրներից մեկն է, հնարավոր է քննարկել։ Համենայն դեպս ամսի 25-ին արտահերթ նիստի ընթացքում ուրեմն վերելու են երրորդ ընթերցում, որը կարող է լինել խմբագրական միայն փոփոխություններ։ Դեռևս մենք չենք տեսնում այն փոփոխությունները, որոնք կարևոր են։ Իհարկե ինչ-որ փոփոխություններ տեղի են ունեցել։ Իհարկե մենք կարծում ենք, սա մի փոքր բարելավում է, սակայն մի շարք հիմնական խնդիրներ, խնդիրներում փոփոխություններ չկա։ Գիրմեջ Աբրահամյան
Խաչատրյանը 200 առաջ ազգային ժողովում ասաց, որ մենաշնոր չկա Հայաստանում։ Դուք հավատո՞ւմ եք։ Ես կարծում եմ, որ ոչ պաշտոնական մենաշնորներ Հայաստանում իհարկե կան, եւ սա անմիջականորեն ազդում է որեն բիզնեսի վրա։ Կա օլիգարխիզացիա տնտեսության, կա օլի մոնոպոլիզացիա, կա օլիգոպոլիզացիա եւ այլն։ Սրանք կան եւ սրա դեմ ռեալ պետք է պայքարեն։ Հայաստանի ներսում մենք պետք է ամեն ինչ անենք, որ մեր հանրությունը, մեր պետական մեքենան գործի առավելագույնս արդյունավետ։ Շատ կարևոր դեր է խաղում, օրինակ, մենաշնորների վերացման խնդիրը։ Գիտեք, որ վարչապետը հրավիրել էր կոռուպցիայի դեմ պայքարի ինչ-որ խորհրդակցության, բնականաբար մենք, քանի որ իշխանությունների կողմից դեռևս իմիտացիայից բացի ոչինչ չենք տեսել եւ ոչ մի հավատ չենք ընծայում, նման քննարկումների նկատմամբ չենք գնացել, բայց հրապարակայնորեն մենք ներկայացրել ենք մեր մտածումները։ Այս օրերին շատերը հարցում են մեզ՝ դուք հավատո՞ւմ եք իրանց ասած խոսքին։ Կարող է ձեւի համար ինչ-որ մի քանի օգուտ թողեն դերեն, բայց ոչինչ չփոխի։ Ուրեմն մենք հավատալու կամ չհավատալու խնդիր այստեղ չունենք։ Կա մի ցուցանիշ, որով պարզ կլինի արդյոք մենաշնորհների դեմ պայքարը իսկապես գնում է։ Եթե շատ արագ նկատեք գների կտրուկ անկում, բենզինի, դիզվառելիքի, շաքարի եւ այլն եւ այլն, ուրեմն իմացեք, որ մենաշնորհները վերացված են, սխալ տեղից են բռնել։ Են ոնց էին ասում, ձուկը որտեղից էր պետք բռնել։ Կապված կոռուպցիա եւ մենաշնորհների դեմ պայքարի, ուզում եմ հիշեցնել, որ դեռևս փետրվարի 16-ին ես գրավոր պասկետանոց փաստաթուղթ եմ հղել վարչապետին որպես կոռուպցիայի դեմ պայքարի խորհրդի նախագահի, եւ հիմնական հարցադրումներ, որ արել եմ, դրանց մի մեծ մասը ինչ որ հնչեցվել է, համապատասխանում եմ մեր հնչեցված պահանջներին, չեմ ուզում մանրամասնեմ, բայց երկու խոսք ասեմ կապված ուրեմն մենաշնորի հետ, որ այսօր ուզում եմ արձանագրեմ, որ երբ որ մենաշնորի դեմ պայքարի մասին խոսում ենք, հասցեն ցույց տալով, չափելով, պետք է ասել, թե հիմա, օրինակ, եթե շաքարավազի կամ հեղուկ դիզվառելիքի, հեղուկի վառելիքի մասին ասում ենք, այսինքն ինչ ա եղել, միջև հիմա փակ ա եղել, որ նոր բացվում ա։ Այսինքն մենք անպայման պետք ա դա արձանագրենք, ասենք, որ բացվում ա, այդ բացվելու մեխանիզմը որն է, եւ նորից եմ շեշտադրում անում, որ պետք է հասկանանք, փակ ա եղել, թե բաց ա եղել։ Հանրական օրենսգրքի վերաբերյալ պետք է ասեմ, որ մենք կողմնակից ենք չափավոր կոնսենսուսի, եթե հունիսի 1-ից հետո կլինի կոնսենսուսային, ուրեմն համաձայնության հնարավորություն քաղաքական ուժերի միջև, խնդրեմ, մենք միշտ համաձայն ենք, որովհետեւ միշտ էլ արձանագրել ենք, որ իսկապես ընտրությունները պետքա քաղաքական կամքով լինի։ Ինչքան էլ լավ ընտրական օրենսգիր գրես, եթե վարչահարությունը համարժեք չեղավ, եթե իշխանությունը կամք չցուսաբերեց, իսկ կամքի մասով պետք է ասեմ, այդ կամքի մասին հայտարարելը բավարար չի։ Կամքի իրացման համար պայման ապել։ Ասենք թե հայտարարում ենք կամք ունեն, կամքը տեղնա։ Փոխումա վիճակը, թե չի փոխում։ Պարշի, դա կյանքն է ցույց տալու, փոխմե թե չէ։ Նույն ձևի շուկաների մասին ապրանքան, երբ որ ներգրումների մասին ասում ենք, ուրեմն պետք է ասենք, եթե հայտարարեցինք, որ բաց է, պայման կա, որ մտնեն եւ այդ շահութաբեր բիզնեսներում մասնակցեն։ Դուք գիտեք, անդադ բոլոր երկրներում կոռուպցիայի դեմ պայքարը դա առաջնահերթ խնդիր է, օրակարգային խնդիր է, եւ մեզ մոտ էլ բազմիցս եղել են հանձնաժողովներ, եղել են այդ հայտարարությունները։ Իրոք այսօրվա իրավիճակը այնպիսին է, եւ կառավարությունը ավելի ճռական է դրամադրված, որ պետք է ավելի կտրուկ քայլեր կատարվի։ Ժամանակի շուտ չեմ ցանկանում ենթադրություններ անել, ամենայն դեպս այն հայտարարությունները, որ եղավ, եւ այն պայքարը, որ սկսվել է, իստումես հարցումները ժամանակի ընթացքում մենք պետք է տեսնենք, ոչ թե մենք, այլ ամբողջ